Mer paperi sartiți băhați, șurișcanii avetara. Մատենադարանի 7 կողպեքն այսօր բացվում է 1498 թվականի ձեռագրի արչև։ Վասպուրականի Թաջբերունի գավառի ասպսնակ գյուղում գրված ավետարանն է։ Բարսեղ քահանան է գրիչը՝ Թուրվանդա Տիկնոջ պատվերով։ Ունեցել է մի քանի, այսպես ասած, կազմեր։ Հիմա ներսի կողմից կտեսնենք, որ նաև կա եւս մեկ կազմ, բայց այս արծաթյա կազմը 19-րդ դարում է կազմվել։ 1604 թվականին տեղափոխվելով Փերի, առաջին իսկ օրից պաշտամունքի առարկա է եղել ժողովրդի համար եւ 1973 թվականից արդեն պահվում է Մատենադարանը։ Շահաբասի արշավանքներից փրկելու համար Պարսկաստանի Շուրիշկան գյուղը փախցրած ավետարանը տարիների հետ հրաշագործման նոր պատմություններ է հավաքում շուրջը։ Ասում են, անգամ մահմեդականների մուրազն է կատարել։ Կրկնազատ կին այն այսպես ժողովրդի մեջ է. Կրկնազատիկը Զատիկի հաջորդ կիրակին է, խորհրդանշորեն վերնատան մեջ Քրիստոսի արյան փաստատված նոր եկեղեցու տոնը։ Այսօր նաև Մուղնու Սուրբ Գևորգի գարնանուխտի օրն է։ Մարդիկ այստեղ են եկել Հայաստանի տարբեր կողմերից, անգամ Պարսկաստանից ու Վրաստանից։ Շրուշկան գյուղից բերված ավետարանն է, տարին ընդամենը մի օր, այսպես դուրս են բերում ձեռագրապահուցից և մարդիկ սրբությանը դիպչելով սրբվում և մաքրվում են մեղքերից։ Շուրիշկան գյուղի անունով հայտնի ավետարանը նաև Գրիչ Բարսեղի կամ Կարմիր ավետարան է կոչվում։ Պարսկաստանից հայրենադարձ Աշրուխ Բարսեղը ուխտի է գնացել Շուրիշկան, երկ գրել ու կարծես գիտի ինչու է ավետարանը Կարմիր կոչվում։ Պարսիկները, երբ որ հարցակվում են գյուղի վրա, նրանց աչքին թվում է Կարմիր գլխարկներով եւ կանանց շորերով զինվորներ են շարված։ Օրեր անցնում է, տեսնում են, որ էտի ավետարանի հրաշքներ, որպեսզի չկարողանային գյուղը թալանել։ Ավետարանով նախ մատաղն են օրհնում։ Մատաղը հայ եկեղեցում ողորմության, նվիրատվության խորհուրդը ունի։ Էսի ավետարանի համար մատաղը էսը բաժնում եք ժողովրդի, համեցեք, դուք էլ կարեք օգտվել։ Շուրիշկանի ավետարանը նաև Սուրբ Գևորգի խորանից է օրհնություն բաշխում։ Ես օրինակ դες չի մոտիկ գնացի, ինչի համար գլուխս խոնարհի եկել եմ։ Ես ցինք դեղ հիվնակ իրան գտիմենք մեր աղոտկով մեզ կբուժե։ Զորավոր է, իհարկե զորավոր է։ Հավատալով մոդելում ենք ու փառկասու հավատակադարվում է։ Հոգևոր ուխտը քիչ-քիչ ժողովրդական տոնախմբության է վերածվում։ Ավետարան Աննա Բալյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։